Ողջույն սիրելի հեռուստատեսի տողներ, ձեզ եւ մեզ շատ բարձր տրամադրություն եւ բարի շաբաթ օր։ Եթերում նորից Exclusive Plus Autoworld-ն է նոր հաղորդաշար, որի ընթացքում ձեզ ենք ներկայացնում բացառիկ դեմքերի եւ աստղերի, նրանց անցած հաջողության ճանապարհը եւ նրանց կյանքի առաջին եւ վերջին մեքենաները։ Եվ իհարկե հաճելին օկտավետի հետ, նաեւ Autoworld-ի հետ համատեղ Exclusive Plus-ը ձեզ կներկայացնի լավագույն ծրագրեր ամենատարբեր մեքենաների համար եւ դուք իմանալով, թե ինչ է կատարվում շուկայում, ինչ հնարավորություններ ունեք, կարող եք ընտրել այն մեքենան, որ ցանկանում եք դուք, այլ ոչ թե այն մեքենան, որ փորձում են դες վաճառել, ասելով որ դրանից լավ տարբերակ չկա։ Տարբերակները շատ են, ընտրողը դուք եւ Autoworld-ում մասնավորապես։ Այնպես որ հետևեք մեր ծրագրին եւ նաեւ այսօր շատ սպասված խաղարկությունը պետք է լինի եւ բարձ կդառնա, թե ով է շահել այսօր Autoworld-ի այն խաղարկության արդյունքներ, որի ընթացքում Autoworld-ը պետք է կատարի կանխավճարը։ 8-2-2-4-6-1-1-1-0 եւ հիմա վերջապես հասնեմ ամենակարևորին։ Այսօր Exclusive-ի հյուրն է Armenian Music Awards մրցանակ, Armenian Music Awards-ի մրցանակակիր, լավագույն երգիչ ճանաչված Ara Martirosyan-ը, որի տեսահոլովակը բալան շատ մեծ աղմուկ է բարձրացրել, թե ինչի մասին եմ խոսում, պարզ կարող է դառնալ, այ եթե դուք հետևեք այս տեսահոլովակին հենց հիմա, խնդրեմ։ 1 2 3 4 Capo Bianco That Frank Holland Man, me know that Ara and the Red Ring Capo Them, them always here when the girls come in, man Holland, baby, Holland Lo cosque mi zure Tenaran duce stesse La cara cuore Inscherin soltera pero no saben que eres a mostrar tu figura bella silueta de pie bronceada al sol sabes lo que tú tienes te lo canto yo Oh,
Սիրելի հեռուստադիտողներ, Exclusive Plus Autobot, Exclusive Plus Autobot-ն է եթերում եւ իմ ծրուցակիցն է Ara Martirosyan-ը. Buenos días, Ara. Es un na video fantástico y maravilloso. Hispanerin et vonka. Gracias, mi amor. Gracias. Ամեն անգամ ես տեսահոլովակը նայելիս, մի հետաքրքիր sense մի բան նկատում եմ, օրինակ վերջում, երբ որ Բենոն գալիս աղջիկան տանում է, եւ դու վերջում շարունակում ես այդ որտեղից եկավ այդ պահը։ Այդ պահը, sense ասեմ, գրված չէր, ծրագրավորված չէր, ահապատրաստված դրան չէինք, պարզապես այդ պահին ինչ որ տենց զգացինք, որ տենց պետքա լինի, ստացվի, տենց եղավ, ինքը ծիծաղել էր, տենց մնաց։ Ասենք, շատ հետաքրքիր միքսա ներկայացում է այստեղի մեր մշակույթը, չէ՞, pop, funk, hip hop, կապոդիան, դոկտոր Ֆրանկենշտայն, այսինքն ո՞նց ստեղծվեց այս գաղափարը, ինչի։ Ինքը շատ էլեմ spontaneous էր, ինքը չսպասված էր Բենոյի մոտ, սկսվեց պատմությունը, շատ են պատմել, այս մեր տանը սկսվեց, երկեցի երկը, Բենոյին դուր եկավ, ասեց արի ստուդիա, գնացի ստուդիա, փոխեցինք երկը, հետո որոշեցինք, որ դակը պետք է լինի, հետո որ, հետո կապոն եկավ նկարի մեջ, ինքը ի սկզբանե այս ռիթմերի մեջ չէր երկը, ավելի մի քիչ ուրիշ էր, հետո դարձավ ռեգետոն, ինչի ռեգետոն, դենց էլ հարցական մնաց, պարզապես, չգիտեմ, Այո, երեք տարբեր, փաստորեն երեք տարբեր համայնքներ միավորվել եք, այս երկը ստեղծել եք։ Հիմա որ դու գնում ես Hispanic community-ի մեջ, քեզ ո՞նց են անցնում, ինչ են ասում, ինչքանով popular-ա երկը։ Չեմ կարող ասել, որ ասենք խելագարապես բոլորը ճանաչում են կամ շատ սիրում են երկը, բայց ինձ շատ ուրախացնում է մի փաստ, երբ որ օրինակ նայում եմ իմ ունկնդիրներին, հա, դիտողներին, նույն բալաբալայի, Բոլիվիա, Չիլի, Պերու, Ուրուգվայ, ասենք մարդիկ, որոնք հստակ հայեր չեն, շատ ստանում եմ, շատ Facebook-ում շատ ստանում եմ նամակներ եւ հաջողության, մարդիկ կարող քննադատում են, որ ինչի, որ այդ բալա իսպաներով նշանակում է bullet։ Ա, նշանակում է փամփուշտ։ Փամփուշտ։ Սա բալա-բալա իրենց մոտ սխալ association-ը, չեն հասկանում, ինչ կապ ունի փամփուշտը, այս աղջկա ու այս երեք տարու հետ։ Դե մամի հետ կապված տարբեր բաներ կան։ Խոսում են լավը, մեծ մասամբ լավը, իհարկե կա վատնել, որը որ փորձում եմ լսել, հասկանալ։ Այ մինչև էս տեսահոլովակը, այնտեղ շատ լուրջ վիճակների մեջ էր դու, բան եւ արժեթին ինչ որ չեմ վախենում այդ բառը ասել, փախած մի բան ունեմ, չէ՞։ Ինչքանով այդ քեզ ազատագրեց, ինչքանով պատրաստ էր դրան, թե ուղղակի ստացվեց։ Դա պարզապես ստացվեց յուրաքանչյուր արտիստի մոտ ըստիս։ Կամ մի պահ, երբ որ ինչ որ բանը պետք է հասունանա, յուրաքանչյուր երկ, յուրաքանչյուր տրամ, ամեն ինչը տրամադրություն է։ Չեմ ուզում բերել նրան, որ ինչ որ կատարում է արտիստի կյանքում, կամ երկը դա իր կյանքն է, չէ, դա այդպես չի։ Կային դանդաղ երկեր, կային տխուր երկեր, հիմա կան արագ երկեր, հիմա կա բալա։ Ասենք մնաց բարով եւ այլն եւ բալա։ Դա էլի կա, ձայներիզը, որը մայիսին դուրս է գալու, լինելու է 20 երկ։ Իրարից տարբեր, թե բոլորը մի ոճի մեջ։ 10 երկը մի CD-ի է լինելու, 10-ը մի ուրիշ, նույն CD-ի։ Ara Martirosyan-ի երկու տարբեր կեսերը։ Լինելու են այն Ara Martirosyan-ը, որը միշտ եղել է, այսինքն այդ մնաց։ Կլասիկ էլեգանտ վիճակներով։ Սուտո։ Այո, այո, այո։ Ara Martirosyan-ը, որը փախած ինչու։ Ավելի երիտասարդության կողմը։ Ես իմ հարցը չի, բայց պիտի տամ, որովհետև հեռուստադիտողների հետաքրքիր է։ Բալան կլիպի միջի աղջիկը, որքանով քչաշակով է, ու ինչի է քեն իրան ընտրել։ Ես ու հարցը սկսեցի տալ, ինձ թվում էր, ուզում էի ասես Բալան կլիպի միջի աղջիկը, աղջիկա թե տղա, չէ՞, ասենք է թեղ գնացի։ Ես երկինը երկիր չի, դրա համար դից հարցը չեմ տալու։ Ասեմ ինչի։ Ինչի աղջիկը, հիմա բոլորը կասեն, որովհետև Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման հետ։ Այո, շատ քաղաքականության հետևում ես, այո։ Աֆրոամերիկացի, չէ՞, պարզապես արվեց կաստինգ ընտրություն, որի ժամանակ եղան տարբեր աղջիկներ, ու ի վերջո խցիկը, տեսախցիկը սիրեց։ Տեսախցիկը սիրեց այդ աղջիկան, իսկ Ara Martirosyan-ը։ Ես չեմ հարցնում, հեռուստադիտողներն են հարցնում։ Ում սիրեց, այդ աղջիկան սիրեց թե չէ։ Ara Martirosyan-ը այդ աղջիկան ինքնով սիրեց, որ աղջիկը բերեց շատ տղամարդկանց կողմից ուշադրություն դեպի Արայի երկը։ Սիրելի, սիրելի պատճառ է։ Հավն է շատ հետաքրքիր, ասեմ։ Հավը Բենոյի, դեպ ասեմ, ամբողջ այս նախագծի հեղինակը, պրոդյուսերը, ի կատարածողը, Բենոնը, Բենո Բլանկոն, մեր բոլորի կողմից շատ սիրված։ Հավը, չգիտեմ որտեղ է դրա մոտ է կա, պրոպը, որ ինքը պիտի հավ լինի։ Պրոպը, տա
Այսինքն պահած օջախի բալա աղջիկա, դա է երևի գաղափարը։ Հա, բայց օջախի պահած, բայց այն որ ցենց շատ ուզում է դուրս գա այդ օջախից, էլ շորտեր է, սառոչքան, ինքը այդ օջախը լավ է, բայց ցենց լվացքը, հավը։ Հա, մի խոսքով շատ հետաքրքիր գործ է կարել, հաջողություն, ու ասենք ինչ որտեղ էլ սկանդալային, ասենք ինչ որտեղ կա, մանավանդ հայկական իրականության մեջ, բայց ասենք 6 ամսեկան է, չէ, երկը ու արդեն հիթ է դարձել։ Երկը 6 ամսեկան է, երկը չեմ վախենա այս իմ հայտարարությունից, երկը դուրս գալուց ընդհանրի մեկ ամիս հետո հիթ էր դարձել արդեն։ Okay, հիթ դառնալը հրաշալի մի բան է, ամերիկյան միջավայրում, երբ որ ասում ես հիթ, դա արդեն նշանակում է ապրելակերպի փոփոխություն, մեքենաներ, ամենատարբեր, Bentley եւ այլն եւ այլն։ Հիթը ինչպես անդրադարձավ քո կյանքի վրա։ Դե Bentley-ն էլ որ ասեմ, չէ։ Դեռ չէ։ Դա ինքնաթիռներ էլ դեռ չէ։ Ահա։ Ինչքանով անդրադարձավ մեր շուկայում, մեր հայկական մարքեթում հիթ ասվածը, դա մեծ մասամբ սերն է ու կնդրի։ Ֆինանսական մեծ փոփոխություններ հիթի դեպքում չեն լինում։ Աբսուրդ։ Ասենք հուսանք, որ հետո նա։ Հուսանք։ Այո, այո։ Երևի մի օր։ Եվ մենք ունենք eXclusive Plus Autobody, ցենց ունենք tradition այսպիսի հարց։ Հիմա դու քեզ հաջողակ երկի չես համարում շատ։ Հասել ես այնտեղ, որտեղ որ ուզում էիր լինեի։ Ոչ։ Բա երբ կլինի դա։ Չգիտեմ։ Չեմ կարող դա հստակ ասել։ Չգիտեմ։ Մի ցենց ասեմ, արտիստի երկչի կյանքը դա ճանապարհ է։ Առաջ, առաջ նոր նվաճումներ, ավելի առաջ, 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 թե ուր կհասնեմ, լայն աստված գիտի։ Հաջողություն Արա ջան։ Եվ մի հատ էլ հարց։ Ուրեմն առաջին քո մեքենան, ի՞նչ մեքենա է եղել։ Իմ առաջին մեքենան եղել է, ուրեմն, բնականաբար Երևանում։ Նիվա։ Չէ, ՎԱԶ 2106։ Իմ, որ իմ մեքենան։ 2106-ը 06։ 06-ն էր, հա, 6-ի մոտորով։ Ինչ գույն։ Հա, 6-ի մոտորով, դա պետք է նշել։ 6-6-ի մոտորով։ Քանի տարեկան էր առաջին մեքենան, որ քշում էի։ 19։ 19 տարեկան։ Ինչ ես արել։ Իմ մեքենան, պապայինը չէ։ Հա, պապայինը չէ, պապայինը գողանում էր, տանում էր, քշում էր եւ այլն։ Բայց քո սպիտակ 06։ Իմ սպիտակ 06-ը, որը շատ սիրում եմ, ինչ այսօր։ Այ ամենա, նենց լավ հիշողությունը, որ ուրիշ մեքենաների մեջ չես արել, բայց այդ 06-ի մեջ արել ես, որնա։ Շուրը մեկել։ Ուսով ողջ եմ մնացել։ Պաստորեն նաև հաճո։ Ամենալավ հիշողությունս այդ մեքենայից։ Լուրջ։ Կյանքս փրկել։ Լուրջ բան։ Մեքենան կյանքս փրկեց։ Ասենք, չգիտեմ, հիներ, պինդեր, ամուրեր, թե։ Այդ 6-ի մոտորն է երևի։ Ինչ արել չի։ Okay, իսկ ասենք այդ առաջին մեքենայից հետո հիմա ինչ մեքենայից վարում դու հիմա։ Հիմա քշում եմ իմ սիրելի մեքենան, որը Cadillac-ն է, Escalade-ն քշում։ Ահա։ Սիրում եմ շատ, ինքը ասենց 4 bedroom apartment ունի, ասենք։ Տարածություն է, ասենք, տարածություն։ Ինքը մեծ մեքենա։ Սիրելի հերոսների տողներ, Ara Martirosyan-ը փաստորեն սիրում է մեծ տարածություն։ Այո, պարտադիր։ Բարձր մեքենաներ։ Իսկ այն որ հիթը ավելի մեծ շուկայում հիթ դառնա եւ ուզենաս վերցնես հենց այն մեքենան, որ ուզում ես, որը կլինի այդ մեքենան։ Չեմ ուզում պորոտա խոսել, չեմ սիրում մեծ խոսել։ Բայց ասենք կմնամ նույնի մեքենային էլ։